աշխարհ եմ եկել մարդկանց օգտակար լինելու համար, ասում է հայ պարոհի բալետի արտիստ ՀՀ վաստակավոր արտիստ Աննա Ռաշիդի Կարապետյանը, կարոտով հիշելով այն ժամանակները, երբ արվեստագետների մտերմությունը վարակիչ եւ համախմբող էր, անպակաս էին գաղափարական զրույցները, իսկ ինքը նրանց խոսքի մեջ տականում գնդիրն էր։ Աղորդաշարի այս թողարկման հյուրը նկարիչ տիկնիկագործ Անահիտ Առաքելյանն է, որը ապրում է իր ստեղծած հեքիաթային աշխարհում իր տիկնիկների միջոցով մի փոքր մանկություն նվիրելով յուրաքանչյուրին։ Բարև ձեզ, սիրելի հեռուստադիտողներ, այսօրվա ելակետի գենոֆոնդով արտիստներ հաղորդաշարի հյուրն է մեզ կողմից սիրելի Անահիտ Առաքելյանը, հրաշալի մասնագետ, տաղանդավոր արվեստագետ, նկարչուհի, տաղանդավոր տիկնիկագործ։ Այս պահին մենք գտնվում ենք նրա արվեստանոցում։ Այսօր հաղորդումը ինձ հետ միասին բարելու է Անահիտի ստեղծած տիկնիկներից մեկը՝ Թոմին։ Բարև Թոմի, ինչպե՞ս ես։ Լավ ես։ Այսօր մենք հյուր ենք գտնվում Անահիտին, արի միասին բարևենք նրան։ Բարև Անահիտ։ Բարև Շունիկ։ Ինչպե՞ս ես։ Լավ։ Անահիտ ջան, այսօր մենք ուզում ենք քեզ հետ անկեղծ զրույց վարել այսօրվա այս գեղեցիկ մթնոլորտի մասին։ Դու կպատմես մեզ այս հեքիաթի մասին, ինչպես ես ապրում այս գեղեցիկ հեքիաթի մեջ։ Պատմիր քո մասին, Անահիտ ջան։ Սիրելի Աննա, նախ ուզում եմ ասել, որ շատ հաճելի է, որ դու գտնվում ես նորից Հայաստանում, իմ այս փոքրիկ արվեստանոցում, իմ տիկնիկների աշխարհում, իմ սիրելի աշխարհում, որի մանկությունը անցավ այստեղ։ Այո, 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 միևնույն ժամանակ այդպես։ Այդպես։ Հիմա Անահիտ ջան, գիտես, ինչքան որ հաղորդումը կոչվում է գենոֆոնդով արտիստներ, եւ ես արդեն դեռ շատ ասացի Մանուկ հասակից մեծացել եմ քեզ հետ միասին, եւ այս արվեստանոցը ինձ համար շատ հարազատ է, այս պահին ուզում եմ, որ մենք խոսենք քո ծնողների մասին, ովքեր էին նրանք։ Անպայման։ Իմ հայրը Գևորգ Առաքելյան, մեր Հովանես Թումանյանի անվան տիկնիկային թատրոնի հիմնադիրներից մեկն է եղել, նրանք 5 հոգով են եղել, հիմնել են մեր տիկնիկային թատրոնը, որից մեկը իմ հայրն է եղել, նկարիչ Գևորգ Առաքելյան։ Եվ ժառանգությունը անցել է ինձ իրենից, ես էլ եմ նորից նկարիչ տիկնիկագործ, ինչպես հայրս։ Ծնվել եմ Երևանում, մանկավարժականի նկարչագծագրական ֆակուլտետը, նկարիչ եմ մասնակիտությամբ։ Իմ կյանքում պատահականությունները շատ են, այնպես ստացվեց, որ տիկնիկային թատրոն ընդունվեցի աշխատանքի որպես նկարիչ կատարող, և երկար տարիներ աշխատեցի տիկնիկային թատրոնում։ Իմջալուց, երբ որ ընդունվեցի տիկնիկային թատրոն, ոչ ոք չգիտեր, որ հայրիկի աղջիկն եմ, Գևորգի աղջիկն եմ։ Հետո Գևորգի գոլեգաները, որ մի 5-6 ամիս անցավ, հետո այնտեղ երկար տարիներ աշխատողներ կային, որ հայրիկին ճանաչում էին, հանկարծ մի լուսանկար ցույց տվեցին, որի վերևում հայրիկս էր, լուսահոգի մի հատ մանկավարժան գին ունեինք, ասեց, բոլորին գտել ենք, միայն այս մարդուն չեն գտել, ես էլ այդ թանգարանում էի, ասեցի, տիկին անգին, ես իմ հայրիկն է, ո, ինչ եք ասում, ասում, ասա, մեր Անահիտն է, մեր Գևորգի աղջիկն է, ու տենց գնաց արդեն, ու երկար տարիներ ես աշխատեցի իմ սիրելի հարազատ տիկնիկային թատրոնում, բեմադրություններ արեցի տարբեր ռեժիսորների հետ, հիմա նորից աշխատում եմ տարբեր թատրոններ, հրավիրված որպես նկարիչ ձևավորող։ Այո։ Անահիտ ջան, գիտես, այն շատ հետաքրքիր է, նայեր տես, մարդկանց հետ աշխատանքը այլ է, երբ որ մարդիկ հոգեպես են շփվում և ավելի խոսքի միջոցով են կարողանում հաղորդակցվել, այստեղ մենք գործունենք նայ հրաշալի մի կերպարների հետ, նրանք տիկնիկներ են, նրանք չեն խոսում, բայց նրանց դու ես գունավորում, նրանց կյանք ես տալի, նրանց հոգի ես տալի, այդպես են խոսում։ Այս դա ես ուզում ասել։ Նրանց հետ խոսում եմ և կհավատակ, որ ճիշտ է, իրենք չեն պատասխանում, բայց ինչ որ ձևով կարծես հայացքով ինչ որ բան ասում են, ես զգացել եմ, դա հետաքրքիր բան է, հետո
Տիկնիկը իրոք մի շատ ուրիշ կախարդական աշխարհա, որ եւ երեխաներին ա գրավում, եւ մեծերին ա գրավում։ Այստեղ մենք ունենք բազմաթիվ նկարներ եւ բազմաթիվ տիկնիկներ։ Օրինակ կուզեի, որ անպայման այս մթնոլորտում դու մեզ բացատրես, թե ինչպեսի նկարներ օրինակ վերևում տեսնում եմ։ Օրինակ սա իմ հայրիկի գոլեկաներն են, տաղանդավոր տաղանդավոր ժողովրդական արտիստ Հրաչյա Ներսեսյան, այնտեղ էլի իր գոլեկան Մեդեա Չախովա վրաց դերասանուհի, այստեղ էլի իր գոլեկաներն են, որ արդեն իրենք սա հայրիկի աշխատանքն է։ Այո, այո, ինքը հայտնի պորտրետիստ է եղել, Երևանի առաջին պորտրետիստներից։ Դիմանեկար կարող էի ասել, բայց պորտրետը շատ է ինձ դուր գալիս այդ վարը։ Ապրել տվավորիչ, արտիստիկ է, այո, պորտրետ։ Իսկ դու սիրել ես նկարել պորտրետներ, թե ուղղակի պորտրետներ այդքան չեմ նկարել, բայց ասենք նատյուրմորտ, ինչ որ բնանկար, այ հիմա ես ինչքան որ մեծանում եմ, Աննա ջան, քանի որ անկեղծ զրույց է գնալու, ինչքան մեծանում եմ, ասում եմ, այս տիկնիկները թողեմ, սկսեմ նկարել, այդ ներկերի հոտը, բան, արդեն ես կարոտել եմ այդ ամեն ինչը, բայց ոնց որ ինչքան մեծանում եմ, ավելի խրվում եմ տիկնիկների մեջ, բայց կարծում եմ, որ զուգահեռ պետք է նաև սկսեմ արդեն նկարել, դա արդեն իմ տարերքն է, ոնց որ դրանից այն կողմ չկա։ Կարծում եմ երևի ինչ-որ շատ մեծ ներուժ է հոգումը տիրում, որը պետք է ինչ-որ ձևով կարծում վրցինի միջոցով փոխանցել, այսինքն գտավին։ Եվ գիտես ինչ, Անահիտ, նայտես, այստեղ ես շատ գույներ եմ տեսնում վառ, որը ինձ շատ ուրախացնում է։ Ես կարծում եմ, որ երբ արտիստը գույներով լեցուն աշխատանք է կատարում, նա իր կյանքը գույների մեջ է տեսնում և իր շրջապատող մարդկանց ավելի գունավոր է տեսնում, իր զրույցներ, իր առած աշխատանքները։ Դա մասնագիտությունից է գալիս, գիտես, Աննա ջան։ Նկարիչը ոնց որ մի քայլ առաջ տեսնի, էլի։ Նայանայ գույն տեսնի, բայց նայր, ես գիտեմ, որ շատ նկարիչներ կան, որ ավելի մոնոխրոն են աշխատում։ Այո, այո, մոնոխրոն են աշխատում, գույները ավելի քիչ են, ավելի պասիվ են։ Այո, կան, երևի բնավորության տեսակն է, երևի բնավորությունը, բայց ես ավելի գույն եմ սիրում, չգիտեմ։ Շատ լավ է, որ գույնը շատ արտահայտվում է։ Արվեստանոցում ես տեսնում եմ դիմակներ։ Դիմակներ։ Այս դիմակները ինձ շատ հետաքրքրեց, քանի որ երբ դու գնում ես Փարաջանովի թանգարան, դու տեսնում ես նրա կոլաժները դիմակներից, որ ոչինչ չի գցել, կոտրվածներից ինչ որ բաներ ա պատրաստել, այ դու ինչու ես մտածել այս աշխատանքները։ Առաջ դու ինձ շատ աքսեսուարներ ես տվել, եթե հիշում ես, սա քոննա, սա քոննա, իսկապես հիշեցի, իսկապես, հա, եւ հետո այսպեսի մի բան կա, երևի ոչ միայն ինձ մոտ, ով որ ինչ որ բան դեն անետում, այսպես ասած, ես վերցնում, բերում եմ, ճիշտ որ Անահիտ, ես կրում էի այս ականջը, հիշեցի, այո, այո, պահել ես փաստորեն, այո, այո, շատ կերպ, եւ եթե անկեղծանանք, այս վերջերս դու ինչքան ինձ աքսեսուարներ բերեցիր, այո, եւ ինձ ավելի շատ աշխատելու ինչ որ ստեղծագործական մտքեր տվել, մտքեր տվեց, որ պետք է նստես եւ պատրաստես, շատ գեղեցիկ դիմակ է, ավելի այսպես թեմատիկ, սյուժետային, անետ, եւ այստեղ կան դիմակներ, որոնք այսպես փակցված են արդեն, դիմակները նրանք ինչ որտեղ միությունում ցուցադրվում են, Հայաստանի նկարիչների միության անդամ եմ ես միևնույն ժամանակ, եւ տեխնիկային գործիչների միության հայկական կենտրոնի անդամ եմ, եւ իմ դիմակները, տեխնիկները ցուցադրվում են, որպես ցուցադրվում են աշխատանքներ, շատ շատ լավ է, որ մարդիկ տեսնում են, տեսնում են, այո, գնահատում են արած աշխատանքը։ Աննա ջան, իսկ ինչ ես կարծում, ինչպեսի ներկայացումներ կբեմադրեիր կամ կպատրաստեիր տիկնիկներ, ինչ ես պատկերացնում, որ թերի է մնացել այսքան տարիների ընթացքում, կան ինչ-որ մի հեքիաթ, որ ես շատ սիրում եմ դիմակներ, դիմակներով ներկայացում կանեի, բայց չգիտեմ արդյոք կստացվի իմ երազանքը իրականացնել, թե ոչ, կարծում եմ կստացվի, դեռ տեխնիկներով եմ անում ներկայացումներ։ Իսկ հիմա որ ասացիր երազանքդ, եթե ամեն դեպքում, քան որ այսպես անկեղծ զրույցի մեջ ենք, եթե կմտածես, որ երազանքդ կարելի է պարային պլաստիկայի մեջ տեսնել, մենք կարող ենք այդ դիմակները օգտագործել նաև պարողների հետ։ Հիշում ես Քոսալի
Տես Անա ջան, այդտես հիմա շեցրեցի դա 87 թվականներ, երբ ժամանակ անցել է, անցան, երբ ես 18 տարեկան էի եւ առաջարկ ստացավ Անխանամյանի կողմից։ Ես հիշում եմ քո մայրիկը, որ արդեն պիտի հեռանար Փարիզ, չէ՞։ Այո։ Մենք բեմում էինք մայրիկիս հետ։ Դահլիճում նստած էինք, մայրիկը հանեց կարոնան եւ դրեց քո գլխին, մենք էլ հուզվել էինք։ Ահա, ճիշտ է, ճիշտ է, տարիներ էր եւ ինձ համար շատ նշանակալի օրեր, որ ես պետք է Արամ Խաչատրյանի սերով պարը պարե եւ դու առաջարկեցիր ինձ այդ գլխի աքսեսուարը ինձ համար պատրաստել։ Պատրաստեցի։ Ոգևորվեցին, հագուստ, անհետ հագուստս էլ ես դու գալ ինձ համար, այո, հագուստ հիմա ես շատ այդպես թանկ պահում եմ, այո, իմ ամբողջ հարցնա, որ դա պահում ես, մենք մեծանում ենք ու ես հիմա արդեն քո աղջիկա համար եմ աշխատում։ Ճիշտ է, այո, հետո մենք կցուցադրենք այդ գլխի աքսեսուարները, որ ինձ գիտես ինչ հետաքրքրեց, ես հաջորդ անգամ անպայման կբերեմ եւ մենք կհամադրենք հինը նորի հետ, դու կտեսնես, միգուցե մոռացել ես այն պատրաստած գլխի աքսեսուարը, բայց այսօր հիմա ես նայում եմ շատ ավելի մտքի թռիչկով, շատ ավելի վառ, շատ ավելի ժամանակի մեջ։ Հետո ժամանակի հետ էլ բանը չէր լանում, առաջինն էր դու, որ քեզ համար արեցի այդ։ Բայց այն շատ գեղեցիկ էր, վառ էր եւ տպավորիչ էր։ Եղել են էլի այդպիսի առաջարկներ, որ դու աշխատես պարողների հետ, բարի խումբեր, իրենք ուզեցին պապիկների մի ամբողջ դիմակներ, որը պիտի փակցվեր պարողների գլխի հետևի մասում։ Հա, հիշեցի, հիշեցի։ Իրենք պիտի պարեին, հետո շրջվեին։ Հիշեցի այն, դա ասում ես երաս պարախմբի մասին, որտեղ հրավեր ունեի ես բեմադրության, այդտեղ կարծես երկու դեմք ունեցող, մի կողմը երիտասարդ պարողներ էին, այնուհետև երբ նրանք շրջվում էին հետին հատվածում, պապիկներ էին դառնում եւ հետին մասում նրանք պապիկների տարբեր այո, դիմապատ դիմակներ էին, այո, այո, այդ դիմակներն է շատ հետաքրքիր էր եւ գիտես, շատ հետաքրքիր էր դարձել պարային էտյուդը, որովհետեւ սկսում նրանք այսպես առնական տղաներ էին, խրող պարում էին, հետո իրենք դառնում են խեղճացած, քիչ ավելի խեղճ, բայց ավելի հումորով պապիկներ էին դառնում։ Եվ Անեն ջան, մի փոքր պատմիր նաև վերջին ներկայացումից, դա գտնված երազներ, որ երկու տարի առաջ մենք մեր համալիրում, չէ՞։ Այո, համալիրի մեծ համերգասրահում մենք միասին աշխատեցինք եւ ինչպես եղավ այդ առաջարկը ստացա, որտեւ սա ահռելի մեծ աշխատանք է։ Առաջարկը ստացա ու ես շատ զբաղված էի այդ առաջարկը երբ որ ստացա, հետո երիտասարդ էր առաջարկողը, հետո երիտասարդներին շատ քիչ է մերժում իմիջայլոց։ Ինչքան էլ որ զբաղված լինեմ, եթե երիտասարդ է, ուրեմն վերջ, իրենով պիտի զբաղվեմ։ Եվ այդ գտնված երազը քո գլխավորությամբ բեմադրվեց, էլի չէր հասնում, եթե հիշում ես, ամենավերջի վարկյանին 7-ին պիտի պրեմիերան լիներ, ժամը 4-ին ես էստեղ աշխատում էի։ Այնտեղ մենք ունեցանք պինգվինաշեն, արնետներն էին, պինգվիններն էին, այո, ձկներն էին, այո, ձկներն էին, որ ջրի հատակն էին անցնում եւ հետո նորից դեմի վրա էին կերպարներ էին։ Գիտես ինչ հետաքրքիր էր այն, այդ երբ այս ներկայացումը մենք ունեցանք սփյուռք եւ հայրենիք Պաստորեն Լոս Անջելեսում։ Եվս երկու անգամ գնաց, երբ մտնում էին ներս քո պինգվինաշենի աշխարհում ապրող այդ պինգվինները, երեխաները զվարճանում էին, որտեվ շատ վառ էր, շատ գույների մի թիթեռներն էին նրանք, այո, թիթեռների դիմակներն էին։ Դες էստեղ հետաքրքիր անի, հիմնականում տեխնիկները պարային են ձևավորված, հետաքրքիր է, ուղղակի նրանք առաջարկել են, որ դու պատրաստ ես, թե դու… Չէ, ես ուղղակի պատրաստում եմ, արթնանում եմ, տեսնում եմ ու սկսում եմ աշխատել։ Օրինակ սա ռուսական տարազ է Ուկրաինայում, նա Արցախի հարսի տարազ է, սա երևի Զանգեզուրի շրջանի Գորիս Գառնի այդպեսի տարազ է, ավելի հա Զանգեզուր։ Մեր ազգային տարազներով տիկնիկներն են, թող լինեն էլի։ Իհարկե, շրջապատված լինես։ Իսկ լինում ան այդ, երբ որ ասենք, թե այսպես սկապես արտնանում ես ու ինչ-որ մի միտք առաջանում, անպայման արտանում ես ու ինչ-որ մի գործ ես անում։ Անպայման, անպայման։ Դա ես տեսնում եմ, այ տենց ես դիմակներն եմ տեսնում, որը հիմա ես չեմ կարող բացատրել, բայց արտնանում եմ ու սկսում եմ ինչ-որ բաներ անել ու հաջողված ինչ-որ ստեղծագործություննա լինում, կերպարներ են դառնում։
Անահիտ, գիտես ինձ ինչ է հետաքրքրում։ Այդ էս ես քո հաջորդ սրահում, որտեղ պահում ես նաև գլխարկներ, բազմաթիվ գլխարկներ տեսա, որ պատրաստել ես։ Տես, գլխարկները շատ մեծ խորհուրդ են մարդկանց կյանքում, չէ՞։ Եթե դա վերցնենք 16-ից 17-ը որոշել կեցությունը, նրանց առաքելությունը, թե նրանք ո՞ր սանդղակի վրա են, եւ նրանք շատ են օգտագործել պատմակենցաղային պարերում, խոնարհումների ժամանակ, այսպես գլխարկը հանելու, կնոջ առջև եւ այլն, հետաքրքիր է այնտեղի գտնվող գլխարկները։ Դու մտածված ես դրանք արել թե ուղակի, այսպես։ Չէ, ուղակի մտածված չեն, չնայած ամեն մեկը բեմական գլխարկներ են համարվում ինձ համար։ Հետո հոգնեցի ոնց որ տիկնիկներից, ասեցի ինչ որ մի նոր բան անեմ ու սկսեցի գլխարկների շարքը։ Այդպես ծնվեց գլխարկները։ Մենք խոսեցինք քո նկարչական տաղանդի մասին, մենք խոսեցինք քո տեխնիկներ կերտելու եւ ստեղծելու տաղանդի մասին։ Իսկապես չգիտեմ սրա մասին, քեզ այսքան շատ երկար քեզ ճանաչելով չգիտեմ։ Դու քանդակում ես ինչ որ քանդակագործության ուրեմն խորհուրդը կա քո մեջ։ Դե տեխնիկները այդքան հեշտ չի, ինքը էտապներով, ասենք մի օրով ես չեմ կարող տեխնիկ պատրաստել։ Քանդակում եմ, տերմիններ կան, քանդակի լեպկայա կոչվում, տարբեր բաներ, էտապներով, հետո նոր իրենց հագցնում եմ տարբեր բաներով։ Մի անգամից տեխնիկը չի ծնվում, իրոք քանդակում եմ։ Անայ ջան, այ հիմա տեսեք ինչ եմ ուզում հարցնել։ Տես հայրիկը հրաշալի նկարիչ, հրաշալի վարպետ իր գործի, բայց դուք ձեր ընտանիքում մայրիկից շատ սիրով ճանաչում եմ հրաշալի տին Վիկտորիա, տատիկը մեզ համար հրաշալի մարդ, մեծատառով մարդ մեր ընտանիքին։ Բայց գիտես, բայց ո՞վ ունեք նաև արտիստներ ընտանիքում բացի հայրիկից։ Հորեղբորս ընտանիքը կա, որ իրենք երաժիշտներ են։ Աթանես Առաքելյան, դիրիժոր, Խմբավար օպերայում, տարբեր Անուշնա դիրիժոր, այո, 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 Անուշնա եւ օպերաներ եւ բալետներ։ Մերոնք նկարիչներ են, հորեղբայրենքս երաժիշտներ են, այո, այդպես գեներով։ Գենետիկ ուժը, գենետիկ ուժը իր խոսքը ասում է։ Տես անայդ ասում ես, չէ, իսկապես եթե մարդը ունի գենոֆոնդ, այն անխուսափելի է, ինչ որ ձևով խեղտել կամ պահել, այն մի տեղից դուրս է գալիս։ Անպայման, ես մի բան եմ ասեմ, ես դպրոցում սովորում էի օտար լեզու ֆրանսերեն։ Հետո դպրոցը որ ավարտեցի, մի երեկո ասեմ, եւ Պիոներ պալատեի հաճախում նկարչության դասերի։ Հայրիկի ընկերն էր դասավանդում, Շորա Վարդանյան, ուզի գլխավոր նկարիչը, մի խոսքով։ Հետո մի գիշեր արթնացա, ասեցի մամա, ես էլ չեմ ուզում գնամ օտար լեզու, ուզում եմ նկարչական գնամ, ասեց ոնց կուզես, եւ ես այդպես էլ գնացի։ Հա, փաստորեն ես երկար տարիներ գնում էի, որ պիտի գնամ օտար լեզու, բայց ես այդպես էլ չդարձար օտար լեզու։ Որտեղ գեննա իր խոսքը ասում է, հասկանում եք, այդ ձեր ասած խոսքի շարունակությունը։ Այո, այն ունի մեծ ուժ, որը ինքը քեզ ինչ որ գերբնական ուժով ուղղորդում է, դու չես կարող նրանից հեռանալ։ Այո, վերևը քեզ ուղղորդում է, անպայման։ Տեսերքը քեզ տանում է, ընդերքը պետք է տանեն։ Այո, դու շատ երջանիկ ես, որ ապրում ես քո իմ ես աշխարհը։ Ես ստեղծել եմ իմ աշխարհը, ստեղծել եմ իմ տիկնիկներին եւ ապրում եմ իրենց հետ։ Սա շատ մեծ հեքիաթ է, որի մեջ դու ապրում ես։ Այո, ես հեքիաթի մեջ եմ։ Գիտես ինչ, անայդ, ես մտածում եմ, որ այսօր մեր մարդկությանը, մեր հայ ժողովրդին պակասում է իսկապես այն հեքիաթը, որը մարդ իր մանուկ հասակում ունենում է իր հոգում։ Ինչ կասես դու, ինչպիսի հեքիաթ կուզեր այսօրվա դժվար կյանքում։ Ես գիտես ինչ եմ մտածում, հայերին խորհուրդ տալ։ Ես մտածում եմ, որ մարդ ինչքան էլ մեծանում է, չէ, այս սրտի խորքում պիտի ինչ որ մի մանուկ բան թողնի, էլի, որ չծերանա, չփոխվի, ինքը միշտ հոգով մնա երիտասարդ, երիտասարդ մանուկ։ Դա ես բոլորին եմ ցանկանում ու միշտ ասում եմ, որ տարիքը կապ չունի, ասես թենց մենք բոլորս մեծանում ենք։ Բայց հոգու խորքում մնա այդ մի փոքր մանկությունը, էլի, որ մեզ տանի մաքրությունը, մեկա տանելու է։ Այո, բայց որ
տանի դեպի լուսավորը, որ մարդիկ մաքուր ձևով իրենց առաքելությունը կյանքից ավարտեն, որովհետև դա շատ կարևոր է։ Չչարանան։ Ես միշտ մտածում եմ, երևի մեծերը պետք է նաև պարբերաբար հաճախեն տիկնիկային թատրոն, տիկնիկային աշխարհ, հաճախում են։ Այո, այո, հաճախում են։ Բաղուս չեմ փոքրիկներից հետ եմ գնացել, երևի ես էլ դրա պակասն ունեմ։ Ոչինչ, շուտով թորնիկդ կմեջանա, կարծում եմ, որ հաստատ կգնաս։ Մյուս տարի արդեն ես նրան կտանեմ տիկնիկային, հենց մեր տիկնիկային թատրոնը, որտեղ դու երկար տարիներ աշխատել ես։ Իսկ հաճախ ես գնում այդ մեր տիկնիկային։ Պատկերացրու, հաճախ եմ գնում։ Որպես հանդիսատես։ Կոլեգաներ ունեմ, որ պրեմիերային հրավիրում են, ես էլ չեմ մերժում, ապամյան գնում եմ, սիրով նայում եմ, մանկանում եմ, շատ ճիշտ ես։ Հիշում եմ իմ տարիները։ Այո։ Տես Անայ ջան, հիմա պահեկավ հիշեցի, որ մենք միասին նաև էլի մի ներկայացում ենք արել թատրոնի և կինոյի պետական ինստիտուտի Հրաչյա Ղազարյանի կողմից, մենք առաջարկ ունեցանք, հիշում ես, դա Մալյանի թատրոնի շղթայվածը, այո, Մալյանի թատրոնի շղթայվածը, որտեղ մարդիկ կերպարները կերտում էին, բայց միտեղ կար, եթե հիշում ես, դա դատավարության պահներ, դու արեցիր առնետների զգեստներ էին, որտեղ կարծես թե այդ դատարանում առնետներն էին խոսում, ոչ թե մարդիկ էին խոսում, այլ առնետներ, հիշեցիր մեր նասին։ Անա ջան, ենք աշխատել, շատ անգամ մոռանում եմ, որտեղ ինչ ես նոր հիշեցի, որ նաև այդ առնետները խոսում էին մարդկային լեզվով, և այդ դիմակները ցույց էին տալիս երկդեմ մարդկանց կերպարները, գրակներ էի արել, չէ՞, այո, գրակներ էի արել ձեռնոց ներով, որտեղ պարային պլաստիկայով մենք այդ կրակները ձերքերի միջոցով ցույց էինք տալիս, այո, դա մարդկանց հոգու կրակներն էր։ Ես մոռացել էի այդ աշխատանքի մասին, բայց նաև բավականին աշխատացինք, հետաքրքիր դերասաններ էին ներգրաված այդտեղ, խոսքեր գնում, բեմական խոսքի մեծ ուժներ միանում հենց այդ կրակների մեջ։ Այո, այո, դա շատ լավ է։ Իսկ հիմա եթե թույլ կտաս, անցնենք։ Իհարկե, հիմա կարող եմ ես քանդակել, ինչ եք ուզում քանդակեմ։ Ես կարծում եմ, որ դա պետք է լինի պարոհու թռչող կերպարը։ Դե ուրեմն անցնենք մյուս սենյակ, ուզում եք։ Ինձ համար մի հատ փոքրիկ քանդակ, հետո կնվիրես ինձ Անայ ջան քանդակը, ես կպահեմ սիրով իմ ստուդիոյում բարային։ Շատ բարի։ Անա ջան, հիմա ես քո երազանքներից մեկը կիրականացնեմ։ Իհարկե դու այն չես ստանա հիմա, որովհետև մի քանի րոպեում հնարավոր չի անել։ Ամբողջական։ Ամբողջական։ Հետո ես հետագայում անպայման կփոխանցեմ պատրաստի վիճակում։ Իսկ հիմա դու նայի, թե ինչքան ամեն ինչը բարդ է, սա կավե, կավով աշխատում ենք, այսինքն բոլոր տեխնիկներն են ստեղծվում։ Պաստորեն։ Պաստորեն, այո։ Թե շնիկ լինի, թե դիմակ լինի, դու ուզեցիր պարուհի, մենք կանենք պարուհի։ Հետագայում ես կուզեի, որ քո ֆոտոներից մի հատ ուղարկեիր ինձ, Աննա ջան, որ ավելի ճիշտ լիներ քո պարուհու կերպարը։ Ա, դու կարծում ես, որ կուզես այս պարուհու կերպարը իմ դիմանկարով, այո, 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 կերպարով լինի, այո, այո, կերպարով լինի, էլի։ Անպայման, ես կբերեմ։ Կլինի։ Շատ շնորհակալ կլինեմ։ Ես կունենամ փաստորեն իմ պլաստիկ քանդակը։ Այո, այո, ինքս իմ պլաստիկ քանդակը։ Իմիջայլոց կավը շատ հետաքրքիր նյութը, դու երևի ուրիշ ձև ընկալես, բայց նկարիչները հաստատ շատ շատ նենց մտնում ես կավի մեջ, ինչ-որ ուրիշ մտքեր ա գալիս, կարող ա ինչ-որ ուրիշ բան ես ուզում անես, լրիվ ուրիշ բան ա դուրս գալիս։ Հա, այդպիսի հատկություն ունի կավը, աշխատելուց շատ բան ա փոխվում։ Ուզում եմ պատմել, որ ամերիկացի պարուհի Այսեդորը Դունկանը ընդհանրապես իր ժամանակակից մտածելակերպը պարուհուն վայել, ուրեմն միտք է առաջացել նրա մոտ հենց քանդակներից, նա շատ է հին հունական քանդակներ դիտել, և այդ քանդակների պլաստիկ, ուրեմն կերպարները նրան ոգեշնչել են ինչ-որ պարային էտյուդներ, պարային նյութեր ստեղծել, և փաստորեն հենց կավի վերջնարդյունքն է եղել, որ կերտվել է նաև Այսեդորը Դունկան կերպարը։
Եվ հետաքրքիր էր, որ նա չի սիրել շատ ճոխություններ, չի սիրել, այսպես ասած, հատուկ հագուստներ, սիրել է հունական տունիկաներով, ոտաբոբիկ պարել և կերտել է այդպիսի ուրեմն կերպարներ։ Եվ այսպես ստեղծագործական մեծ աշխարհում են ապրել նրանք միասին։ Եվ հետաքրքիր է, որտեվ փաստորեն նրան էլ են ոգեշնչել այդ հանրահայտ քանդակագործների կերպարները։ Գիտես, տարիներ առաջ մի եղբայր ունեմ, դա իմ հորեղբոր տղաներից մեկն էր, որը նաև քանդակագործ էր, սովորում էր հենց նկարչական, ուրեմն, ինստիտուտում։ Տերլեմիրզյան ուսումնարանում էր սովորում, և նրա ավարտական աշխատանքը նաև իր ընկերը և Արամը և Գևորգը միասին քանդակեցին իմ դիմականդակը, այսպես ասած, Կիսանդրին, այո, Կիսանդրին քանդակեցին։ Երկուսն էլ ստացել էին գերազանց գնահատական, բայց շատ հետաքրքիր էր, նույն հագուստով, նույն, ասենք թե, կերպարով էի նստել եւ որպես բնորդ նրանց, բայց երկուսն էլ տարբեր էին տեսել ինձ եւ ուրեմն ռակուրսների մեջ էին տարբեր տեսել եւ ուղությունները եւ հայացքներ կարծես տարբեր։ Կարծում եմ, որ դա հենց նկարիչի եւ քանդակագործի երևակայությունն էր, որ երկու տարբեր անաներ էին կերտվել, երկուսն էլ գերազանց էին ստացել, բայց Գևորգի քանդակը չմնաց, կարծես թե մնացել էր արվեստանոցում, իսկ Արամի քանդակը մինչ օրս պահվում է իմ ծնողների տանը։ Սիրելի հեռուստադիտողներ, ահա մենք ներկա գտնվեցինք Անահիտ Առաքելյանի աշխատանքային պրոցեսին։ Ահա նաեք, այս կավից ստեղծեց մի այնպիսի փոքրիկ կիսաավարտ աշխատանք, հենց այս մոխրագույն կավից է ստեղծվում այս տիկնիկների կերպարները, կերպարներ, որոնք այսօր իրենց ուրույն տեղն են գտնում մեր փոքրիկների սրտերում։